Հաջորդ հարցտալու իրավունքը Սասուն Միքայելյան, խնդրեմ։ Պարոն Հովանասյան, ենթադրենք մարդը մինչև 2014 թվականի հուլիսի 1-ը ունեցել է 17 տարվա ստաժ աշխատանքային։ Ինչով է բացատրում, ասում է նրանց իրավունքները չի խախտում, որ 20 տարվա աշխատող է կարա ստանա այս չափի թոշակ, իսկ 17 տարվա ոչ։ Ես առաջարկում եմ, եթե ոչ հիմա, հետագայում փոփոխություն անել այս գործակցով հաշվել այդ մարդկանց թոշակը, այսինքն կոեֆիցիենտ նշանակել, եթե տարիների ընթացքում մարդը աշխատել է 18 տարի, հաշվել այդ կոեֆիցիենտով, եթե ոչ, դրանից հետո նոր։ Շնորհակալություն։ Պարոն Միքայելյան, մենք հիմա ունենք մի իրավիճակ, երբ որ օրենքով հստակ սահմանված է, որ դատախազների համար 20-ամյա երկարատև ստաժը հաշվարկվում է մինչև 2014 թվականի հուլիսի 1-ը։ Եվ այսօրվա գործող օրենքն է այդպես։ Մենք նաև այսօրվա գործող օրենքն ասում ենք, որ այդ դատախազները կարող են անցնել երկարամյա կենսաթոշակի մինչև 2017 թվականի հուլիսի 1-ը։ Մենք այս կատեգորիայի անձանց համար այդ սահմանափակումը հանում ենք, որպեսզի այդ անձինք շարունակեն աշխատել և ստիպված չլինեն դիմել և աշխատանքից ազատվել։ Գործադիրը այս նախագիծն է բերել, այս հարցն է կարգավորում։ Արձագանքում եք, պարոն Միքայելյան։ Արձագանքի համար Սասուն Միքայելյան։ Հարցը հենց դրանում է, արդյոք այն մարդիկ ես նորից եմ պնդում, որ 18 տարի են աշխատում, ինչու են մեղավոր, որ այդ բանի տակ չեն մտնում կոեֆիցիենտի տակ, որը ստանան նման թոշակ։ Պարզա, որ այդ մարդկանց վերաբերվում, բայց դե ամեն դեպքում մարդու իրավունքների ոտնարում է։ Պարոն Միքայելյան, այդ անձինք իրենց իրավունքներից զրկվել են 2014 թվականի հուլիսի 1-ին։ Ես հիմա պատասխան եմ տալիս 2017 թվականի հուլիսի 1-ից հետո զրկվող անձանց հետ կապված որոշակի դրական քայլեր անելու կապակցությամբ։ Ես չեմ կարող 2014 թվականի օրենքը հիմա մեկնաբանեմ, թե 14 թվականին ինչ է գրված օրենքում և ինչու է այդպես գրվել։ Մենք հիմա ունենք գործող օրենք, որով 18 տարվա ստաժ ունեցողների համար այլևս նման իրավունք չի վերապրվել, բայց միևնույն ժամանակ ունենք օրենք, որը իրավունք է վերապահվել արդեն իսկ 20-ամյա ստաժ ունեցող անձանց, որոնց իրավունքը շուտով վերանալու է։ Փորձում ենք չթողնենք, որ այդ իրավունքը վերանա։